Լոռու մարզի Դսեղ գյուղում 660 հեկտար վարելահողերից ընդամենը 10 հեկտարն է մշակվում։ Մարզի որևէ գյուղում այսպիսի ցածր ցուցանիշ չկա։ Տարիներ շարունակ դսեղցիները բարձրաձայնել են, որ գյուղի մեծականակ ձիերը ոտնատակ են տալիս իրենց հողատարածքները։ Արոտավայր դարձած վարելահողերն արդեն անորակ են մշակության համար։ Տարիներ պետք կլինի շարքից դուրս եկած հողերը սնուցելու և նախկին բերքատվությանը հասցնելու համար, ասում է գյուղի բնակիչներից Վաչագան Մատոյանը։ Եթե ձին դաշտում մնամ, հողի, խոտի, եմ ծուծը հանում, տակրին հանում լապում, գալող տարին ամեն տարի պակսում խոտը, դրա մեր ձերը ուզեին համեն, էլի նույն սեղեն, էլի նույն դաշտումն են։ Եթե ես ձերամ 5 մարդ ձիտի պահիլ, 700 մարդին հեշտանիլ, այդ 5 ապրիլ տենեն, 700 ապրիլ, հարցնում եմ ձեզ։ Հատարհատ նշում է գյուղում ձիաբուծության միջոցով բիզնես անողներին, դրանց թվում հասարակգյուղացիներ չկան, ազդեցիկ մարդիկ են ընդհուպ մինչև զինված ուժերի բարձրաստիճան պաշտոնյան։ Ավականում անդամին էր աշտիճան դիպահողնին, մեկ էլ ամենամենձավորը։ Այստեղ մեծավոր են համարում ծննդով դսեղցի այժմ Գյումրիի զինկոմիսարիատի ղեկավար Արմեն Թումանյանին, որ տարիներ շարունակ հարյուրավոր ձիեր է բուծել դսեղում ու գյուղացիների խոսքով մշակության համար անպիտան դարձրել հարյուրավոր հեկտար վարելահողերը։ Այսօր էլ գյուղում զգուշավոր են տալիս նրա անունը, բայց ասում, թե այս տարի ձիերին վարելահողերում արածեցնելու թեթևակի արգելք կար, սարեր էին բարձրացրել, չնայած դեռևս հարցը վերջնական լուծված համարել չի կարելի։ Այդ հարցը մարսպետ ունեինք, մարսպետը կարգադրեց գեղի նախագահին, որ ձիերը կհանես աշխատի, չես հանիլ, թող ուղղրաղիլ, պարոն Նիկոլը մարսպետին փոխեց, թազվա մարսպետ է կար, նահաներ հասկացնող չի կար, որ այդ տղա, այս գեղի բերկու բարիքը այդ խոտն ամնացել, այդ խոտովն է ժողորդը, տարեկան 5-10 տուկ ծախմ են յորլ են գնում, այդ էլ պրծով։ Գյուղապետ Գառնիկ Հովսեփյանը, որի պաշտոնավարման ժամկետը մի քանի օրից կլրանա ու կթողնի դեր խորհրդային տարիներից զբաղեցրած պաշտոնը, հրաժարվեց հարցազրույցից, բայց չհերքեց ազդեցիկ դիատերերի գոյությունը, ասաց անցած տարի նախկին մարզպետ Անդրեյ Ղուկասյանի կոշտ պահանջից հետո հարյուրավոր ձիերի հիմնական մասը գյուղից սարեր են տեղափոխվել, միջոցներ են ձեռնարկվել հողագործությունը խրախուսելու համար։ Այս տարի համայնքի ու կառավարության համատեղ ներդրումների հաշվին 5 միավոր գյուղտեխնիկա է դսեղ հասցվել, գյուղացիներին ձեռնտու պայմաններով սերմացու բաժանվել, բայց ընդամենը մի քանի հեկտարով են ավելացել մշակվող հողերը, ազատությանն ասաց գյուղապետը։ Գյուղացիներն ասում են, դսեղցին հեռու կլինի հողից, քանի դեռ վստահ չէ, որ անջուր գյուղում իր ներդրած գումարը հողը ետ կտա։ Հողը փորեցինք, հերկեցինք, ցանեցինք, սերմնացանը պարտ քարեցինք, կարկուտն եկավ, տարավ, բայց այդ սերմնացանը երբ քցել ենք հողի տակ, դրան ջուր է պետք։ Կարտոշկ են գցում ես հողի տակը, բերք չկա, արդյունքում գալիս այևս մի հատ պարտքի մեծ ցուցակ։ Դսեղում թե ոռոգման և թե խմելու ջրի խնդիրը հարատև է թվում։ Դեռ 5 տարի առաջ կառավարությունը միջազգային ներդրումներից 1 միլիարդ 300 միլիոն դրամ է ծախսել դսեղի սարերից խմելու ջուրը գյուղ հասցնելու համար։ Սա համարվում էր խոշորագույն ծրագիր, որով պետք է լուծվեր 700 տուն ունեցող գյուղի խմելու ջրի խնդիրը, բայց հենց առաջին փորձարկումից պարզ է դարձել, որ ավելի քան 20 կիլոմետրանոց խողովակաշարը նախատեսված չէ բարձր ճնշումով ջուրը գյուղացիներին հասցնելու համար։ Կալեմ սա մտնամ սարիցը բասեին 30 կիլոմետր, բասեինից դեսը ամեն օր այս ճլանդի մեջ է, եթե ջուրը մտնում է տրակատա, ջուր չունենք, ջուրն էլ տրակամա գալիս է նստեն փոխվաճիլը, որ ջուրը սարքին տենք, հին տրուբակա ոտած, նրանով տեղ-տեղ գալիս է։ 2 ամիս առաջ ազգային ժողովի որոշմամբ դսեղն ու հարևան Չկալովը միավորվեցին Թումանյան համայնքին, 15 օրից ավականու ընտրություններ տեղի կունենան, որտեղ կորոշվի, թե առաջադրված 2 քաղաքական ուժերից ով կստանձնի 9 գյուղական բնակավայրեր ընդգրկող արդեն երկրորդ անգամ խոշորացվող Թումանյան համայնքը։ Նախընտրական պայքարի մեջ են իշխող քաղաքացիական պայմանագիրն ու արտախորհրդարանական հանրապետություն կուսակցությունը, 2 կուսակցությունների խոստումներում էլ կենսական խնդիրներ են ներառված։ Հանրապետություն կուսակցության համայնքապետի Թեգնածու Սուրեն Թումանյանը, որ դսեղի բնակիչ է, ազատությանն ասած բնակավայրերում խմելու ջրի բացակայությունը ամենահաճախ բարձրացվող խնդիրներից է, կլուծեն։ Ջուրը կա, բայց ճիշտ չի օգտագործվում, տեղեր կան, որ օրինակ 10 կամ 100 մետր պատճառով մարդիկ խմելու ջուր չունեն, մեր գյուղում ես մի հատ լավ զրույց շրջանառվում, որ 1 միլիարդ դրամը հազիվ հեյք է, որ մեր գյուղի ջրը կտրվեն։
Թումանյան համայնքի ղեկավարի պաշտոնակատար քաղաքացական պայմանագրի թեկնածու Տիգրան Մխիթարյանը շեշտեց. Այսօր փաստացի դսեղում ջուր կա, բայց դսեղցին ջուր չունի։ Թեկուզ կրկնակի ծախս է ստացվում, բայց ընտրվելու դեպքում ամեն ինչ կանեն եղած ջուրը գյուղացուն հասցնելու համար։ Անկեղծ ասած, չեմ կարծեմ, որ մեր համայնքը հանլուծելի խնդիր կա, պարզապես ցանկություն ապետ, ու նաև փնտրտունք այդ պետք եկող ռեսուրսները դեպի համայնք բերելուն։ Ընտրությունների նախաշեմին գտնվող թումանյանցու համար լուծում պահանջող հարցերն անվերջ են։ Այսօր իր կանչապահ զբալիկների մայրը մեծը սուսանողա, այն որ հազիվ ծայրը ծայրին ենք հասցնում ու չենք էլ հասցնում։ Դե կարևոր բան շատ կա, ես որ մինն ասեմ, մենք համը կա, որ կիսապրած գործ էր ասա։